Սիրելի հայրենակիցներ, Վաղարշապատ խոշորացված համայնքում շուտով տեղի կունենան տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Կարծում եմ, շատերդ եք գիտակցել, որ այս ընտրությունները վեր են տեղական բնույթից։ Ողջ հայության հայացքը ուղղված է լինելու Վաղարշապատ համայնքին։ Ողջ հայությունը ուզում է հասկանալ, արդյոք մենք տեր կկանգնենք այն արժեքներին, որը դարեդար հային հայ է պահել, որը հաջորդաբար եկել է սերնդե սերունդ եւ հասել է մեզ։ Հայկ Նահապետից սկսած մինչեւ մեր օրերը մենք կերտել ենք զորավոր մշակույթ եւ այդ մշակույթը ուժ ու զորություն է տվել մեր ինքնությունը պահպանելու։ Ես մասնակցում եմ Հայրենիք կուսակցության հետ միասին եւ վստահ եմ, որ սա լինելու է այն փորձությունը, որտեղ գրանցելու ենք իրական հաղթություն։ Սա նաև ձեր փորձությունն է եւ դուք եք մղվում դեպի հաղթանակը, այն հաղթանակը, որը պետություն է զորացնելու, որը համայնք է զորացնելու եւ որը հնարավորություն է տալու վեր հանել հային հայ պահող արժեքները։ Հավատացեք, մենք ուժ ու կամք ունենք, որպեսզի կարողանանք միասին ստեղծել այն ամենը, ինչը իսկապես ժառանգել ենք, կերտենք այն հեքիաթը, որը մեր մանկության մեջ մենք կրել ենք, բոլոր այն գեղեցկությունները, մարդկային հարաբերությունները, մենք պիտի կարողանանք միասին վերականգնել եւ բոլոր խնդիրները, որոնք ծառացել են համայնքի առաջ, միասնաբար լուծում գտնենք։ Խնդրանքս ձեզ բոլորին, թույլ չտաք ուրիշները որոշեն ձեր ճակատագիրը։ Մասնակցեք ընտրություններին, գնացեք ընտրատեղամաս եւ ընտրեք ձեր հաղթական ընթացքը։